Շնորհակալություն։ Հարգելի հայրենակիցներ, անցած օրը կառավարության հարց ու պատասխանին բարձրաձայնել եմ շատ կարևոր մի հարցի վերաբերյալ, այն է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի շուրջ ծավալվող զարգացումների, մասնավորապես այնպիսի մի կարևորագույն բաղադրիչի, ինչը պայմանավորում է գրասենյակի անկախ գործունեությունը։ Պարոն Միրզոյան, լրություն եմ ուզում, որ կարողանամ խոսել ես։ Հա, ճիշտ եք, պարոն Գևորքյան, մի րոպե, հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, դահլիճում խնդրում եմ պահպանել լրություն, պարոն Մկրտչյան, այդ դուք, բոլորը, խնդրում եմ պահպանեք լրություն, խոսում եմ պատգամավորը։ Ինձ խնդրում եմ դրով վարկյանները ավելացրեք, էլի, որտեղ ասելիք ունեմ։ Պարոն Միրզոյան, գիտեք ինչն է խնդիրը, դուք խորհրդարանական պետության նախագահ եք, խորհրդարանի, և ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դուք ոչ միայն այն զանգվածի ձեզ ծափահարող նախագահ եք խորհրդարանի, այլև այն զանգվածի, ովքեր ձեզ չեն ծափահարում, և այսօր ուզում են մի խումբ պատգամավորի կողմից իրենց հուզող շահերը արտահայտել։ Հնչեցվեց կարծիք, որ գրավոր դիմեք։ Այո, պատգամավորը պարտավոր է գրավոր դիմել, բայց այս հարթակը հարց ու պատասխանի բացառապես պետք է ծառայի բանավոր խոսքի համար և բանավոր հարց ու պատասխանի։ Պարոն Միրզոյան, ես գիտեք երբեք այս համեստ գործունեության ընթացքում այս դահլիճում երբեք մարդկանց չեմ անձնավորել և քտում եմ, որ դա ամենամեծ սխալն է, գոյություն են համակարգային խնդիրներ։ Հիմա ես նորից եմ ուզում վերարտադրել իմ հնչեցված բազմիցս կարծիքը։ Խորհրդարանը ձեր գլխավորությամբ կրավորական դերակատարություն է ունեցել վերջին մի քանի ամիսներին և դրա վառ ապացույցն է անցած օրը կառավարության անդամների կողմից հեգնական վերաբերմունքը խորհրդարական պետության խորհրդարանի անդամ հանդիսացող պատգամավորների հնչեցված հարցերին։ Եվ այստեղ դուք պետք է միջամտեք և պարտավոր եք միջամտել։ Այստեղ եք դուք նաև կերտում ձեր հետագիծը։ Ես չեմ, որ պետք է գնահատական տամ։ Այս այնքան գնահատականներ տվող կան այս Հայաստանի մեր հանրապետությունում, ովքեր անցյալը մշուշոտ է ներքին չես հասկանում դեպի ուր։ Ես հորդորում եմ, որպիսի խորհրդարան իր գործունեության վերջին այս ժամանակահատվածում, որը որ մնացել է ըստ հնչեցված կարծիքների, մեզ իրար նայելու, հարցեր բարձրաձայնելու, լինի փոխադարձ հարգանք և որևէ կերպ քմարտայտման դրսևորում տեղի չունենա այս նիստերի դահլիճում։ Քանի դեռ ես պատգամավոր եմ և դուք խորհրդարանի նախագահ եք, դուք որպես նախագահ պարտավոր եք հաշվի առնել բոլոր պատգամավորների շահերը։ Հարգելի բարեկամ, հարգելի պարոն Գևորքյան, ես իմ պարտականություններն ու իրավունքներն շատ հստակ գիտեմ, լսեցի ձեր հորդորը, ձեր խորհուրդները մի մասը համարում եմ կառուցողական, այո, մի մասն էլ տվեք, ես որոշեմ էլի։ Ամեն մարդ հետագծի մասին եք ուզում, թող ամեն մարդ իր հետագծի մասին նախ մտածի, հետո մյուսները։